քաղաք հակառակ դեպքում նա որ ձեզ բառնաթափշի հեռացել։ Առհասարակ կուսակցությունը սիրում են ցանկացած իրավիճակում վերլուծել եւ դասեր քաղել։ Եվ այդ էր պատճառը, որ նախորդ տարի կուսակցությունը հաջողություն ունեցավ քաղաքական դաշտում։ Եվ ցանկացած իրավիճակում կուսակցությունում քննարկում կա եւ լուծումներ կան, եւ ես չեմ կարծում, որ մենք ունենք մի իրավիճակ, որտեղ կան անլուծելի խնդիրներ։ Այդ դեպքում ինչու այդ քննարկումները Ռոմանոս Պետրոսյանի եւ Սասուն Միքայելյանի կուսակցությամբ ներսից դուրս եկան եւ դարձան այսպես հրաπαրակապ, այսօր էլ արդեն հրաπαրակապ իշխանական Պետրոսյանը, իշխանական քաղաքական ուժը, մեծացող քաղաքական ուժը։ Քաղաքական ուժն էլ եղել է միշտ հրաπαրակային, այնպես որ խնդիր չեմ լինում բանավեճը եւ կարգավորումներ կլինեն։ Դա կարծում եք ժողովրդավարության դրսևորում է, այսպես հրաπαրական միմյանց մեղադրելը։ Ռոմանոս Պետրոսյանն էլ այսօր գրել էր, որ Սասուն Միքայելյանը մենք դա կուսակցությունում կքննարկենք, այս այսքանը կարող եմ մեկնաբանել։ Այսինքն հակասություններ չկան կուսակցությանը, որովհետև ներքին խմբերի մասին է շահագնարկում պարոն Միքայելյանը։ Ներքին խմբեր ընտրությունների ժամանակ հատկապես ես չեմ նկատել, եղել են ընտրություններ, պարոն Միքայելյանը ունի մտահոգություններ, մենք այդ մտահոգությունը կքննարկենք։ Ինտրիգներ, պայմանավորվածություններ, որի արդյունքում ինքը դուրս մնաց վարչության կազմից։ Մենք զերծ ենք դրանից։ Այսինքն իր մեղադրանքները անհիմն են։ Պարոն Միքայելյանի արտահայտած մտքերը եւ մտահոգությունները մենք անպայման կքննարկենք։ Մենք չենք քննարկել դրանք։ Իսկ մինչեւ այս ինքը առանձին ձեզ այդ ուզուրիչներում չէր ասել, որ նման։ Մենք չենք քննարկել այդ հարցը։ Պետի այցելությունը ու ինչ է պայմանավորված հայ-ռուսական հարաբերությունների ջերմության դրսևորումը, թե ինչ։ Մենք պարբերաբար այցելում ենք շատ տարբեր բուհեր եւ նաեւ պայմանավորված է հայ-ռուսական հարաբերություններով, իհարկե։ Մենք եղել ենք եւ ուրենք եղել։ Ես անձամբ գրեթե բոլոր համալսարաններում եղել եմ, ֆրանսիական, ամերիկյան, ես ինքս ֆրանսիական եւ ամերիկյան համալսարանի խորթի անդամ եմ։ Իսկ այս բուհը մրցակցությունը սիրում եք հետինահատական։ Ցանկացած որակյալ բուհ եւ դպրոց մրցակցությունը ավելացնում է դաշտը։ Ոչնչան վերանայման հարց չի եղել։ Իմ գրառումը եթե տեսնեք, ահա եւ նաեւ աստակոդորի կոչում ունի։ Ես խոսել եմ կոչման նորման կարգի մասին։ Ես չեմ ասել որևէ մեկի կոչումը վերանայելու մասին։ Այնուամենայնիվ դուք ինչ եք Իմ գրառման մեջ կար կարգի փոփոխության անհրաժեշտության մասին մտահոգություն։ Առիթը ո՞րն է, պարոն Արսեն, առիթն ենք ուզում հասկանալ, ինչու հենց այդ երկից հետո նման մտահոգություն։ Ես կարծում եմ ստատուսում, որ գրվել է Facebook-ում, ամեն ինչ ասված է։